Նինոցմինդայի կոմունալ-ծառայության աշխատակիցները իրականացրեցին քաղաքի միջով անցնող միակ ագրիչայ գետի մաքրման աշխատանքները։ Նինոցմինդայի գետը վաղուց կորցրել է իր երբեմնի տեսքը։ Այսօր կարելի է տեսնել միայն աղբակույտեր և անտանելի կարշահոտություն։ Գետի մաքրման հարցով քաղաքի և հատկապես մոտակայքում ապրող բնակիչները բազմից էին դիմել համապատասխան մարմիններին, որպեսզի առաջացած խնդիրը ստանար լուծում։ После зимнего периода, когда уровень воды поднялся, как всегда, было засорено река Агричай. Значит, мы сейчас ведем плановые работы по очистке берегов реки, а также на одном участке всего русла реки тоже. В основном будет убран весь мусор по берегам реки. И на данном участке, где было засорено целое русло реки, там будет убран весь мусор. Значит, хотел бы, пользуясь случаем, обратиться к населению, чтобы не засоряли реку и не выбрасывали мусор прямо в реку, потому что везде есть мусорные баки, надо делать пару шагов и мусор выбрасывать в мусорные баки. Деревья, которые мешают, будут, ветки деревьев будут вырублены, и русло реки будет освобождено от всего, что есть в реке, и от деревьев, и от веток, и от мусора. Իսկով է ստեղծել գետի անմաքուր վիճակը, իհարկե բնակիչները և հատկապես այն մարդիկ, ովքեր ապրում են մոտակայքում։ Գարնան այս ժամանակահատվածում, երբ գետի ջրերը հորդարատ են դառնում, միևնույն է կարելի է տեսնել աղբերով լցված դոբրակներ։ Եվ էլ ինչ ասես, ու հասկանում ես, որ հենց մարդ արարածն է կործանում բնության ստեղծածը։ Առաջ հարսոնցեն էր, ցեպավոյ տրակտորում ունի, այն օր բերին մեր ուժին, տրակտորով փակեց տորի դուրեմ ջախջին վարտին իջավ տրակտորով։ Սաղճամ ջուրը մաքրել էր այդ մարդը։ Այսի կարմջին տակը պատ կա, որ առաջ դեպրոցական տեղա էինք, լավ հիշենք, կասնեինք, դառնայինք կարմջին վերեցել, տեգեին, պատ ունիր, մետրու կես պատ կա, հեմի չի երևա, այդքան մուսրը լեսվել, այդքան չամուրն էլ փագել էինք տակ։ Ձուգեկար, առաջ տեղեքը գուքային, այդտիս բերնեինք, հենց այդի բանինքով են ձուկ կբերնեին, անդատրեք աշ, բայց հայմի հեշ մեկ ենթանի մեջ հայ գա ջերին մեջ, ես աղդոդությանը մեջ մարդիկ կա արդեն խոլերիա գերնին անդիշտ կենթանի դիմեն այս ջերին մեջ։ Ամեն տարի ագրիչայը մաքրվում է, սակայն մարդիկ ջանք ու երանդ չեն խնայում, որ կարճ ժամանակում նույն անմխիթար վիճակին հասցնեն գետը։ Ինչպես տեղյակ ենք բոլորս, ագրիչայ ջուրը միշտ սկիզբ է առել Խանչալի լճից։ Սակայն այսօր գետը ունի հոսող ջրի պակաս։ Հիմնական պատճառը, ինչպես մեզ հայտնի դարձավ, լճի ջրի պակասությունն է։ Ես առաջերդին ուզում եմ մեն շնորհակալություն հայտնել մեր մերյայից, մեր տիգին Անին, Մալաջեց, մի քանի անգամ ես խնդրել եմ, ես հարցերով դիմել եմ, և ինքը ասած է կատարեց շնորհակալություն ինձ, այդ առաջինը, երկրորդը Մնացականյան Մելսիգին, մի քանի անգամ էլ իրեն եմ դիմել, հպա մի քիչ եղանակները բան բացվի, ջուրը բաց թողին, լավ է, ինչ որ կար մաքրեց, փանտեզեց, հիմա ես տեսնում եմ, որ ինչ որ արդեն մաքրություն ու բան, պաշտպանվիգը, ամենակարևորն որ գիտեք ինչ է, սա մանգապարտեզ է, այսօր եկուցքով այսպես չի մնա, այս կորոնավիրուս է բանեսրան կվերանան, ժողովրդի իր աշխատանքին կանցնի, նույն էլի հունով պետք է շարժվինք, ու մաքրությունը երեխաներ են բանին, շատ կարևոր պետք է, առաջին, երկրորդն էլ, այդ ծառները, որ կտրվում ենք բան, անպիտան անիկ ծառներ են, կտրեն չունե, որ ժողովրդին կարելի է տալ, որ վարելիք, որպես բան կարող են օգտագործել, այնտեղ օրինակ բանը գուզեա, թող տանին, մենակ թե մաքրվի։ Երրորդ հարցը ամենավետանգավոր հարցն է, որ մի քանի մեր այս բնակիչների բաների հետ ես վիճաբանության մեջ եմ մտել, ուրեմն մեշոքով քարթոլը և կապեջ եմ, տոն ու կես քարթոլ, բերին լեցին կամուրջից տարիվար, ասի այ մարդ, ես մալ ապրանք ունի, տուր ինձի, ես քեզի կատամ, ածուն տամ, բան տամ, ինչի կլեցնես չային ջուրը,
Մեր ժողովուրդը մի քիչ գիտեք այդ ախր չի հասկնա, թե չի ուզում հասկանալ, թե հիմի ասեմ չի հասկնա, չի ալի, սաղալ է, թե չի ուզում հասկանալ, գիտեք, դժվար բան է, ախր չէ, որ մեր երեխեքը, մեր թոռները պիտի գնեն, գոնե տեսնեն, որ քաղաքը քաղաքի է նմանված, ջուրը մաքուր գալիս է, սա հրաշքային բան է, ես գետից, ես հիշում եմ, որ տատիկս ասում եմ, որ հավուզ էինք անում ձմեռ անգամ, որ ես ջուր էինք բերում, որ խմեինք, որ գաղտել եկել են Թուրքիայից բան, հիմի այն ժամանակները հաճիշտ է սուղ էր ասենք էդ, բայց հիմի ես լինի բոլ աշխարհին, գոնե մենք էկոլոգիա չպաշտպանենք, մի քանի անգամ եմ խնդրել, հավատաք վերևից դարիվարսել եմ, ժողովուրդ ջան, մի կլացնե ջուրը, դո զիբիլ ունիք, հայատ ունիք, լացեք, ահա ես տեսնում եք ան աշխատում, կուս ինչի լացնեմ ես ջուրը, ինչի, ահա քաչում եմ պասմա, թող ժողովուրդ անցնում է պասմա, դո գազը կա բանը, գազը կարող է վաղը չեղնի, բայց ես ես փեշկս ունիմ, իմ հացը սուբանես էլի կեփեմ, էլի օջախս կարող է պահեմ, եւ ում վնաս կուտամ, ես ջուրն որ լացնեմ ավելի վնաս, համ ինձ օգուտ բերեց, ահա փռել եմ եկուց աղբացի վարդես, եկուց միսոր կունենամ բերք, եւ ինքան շնորհակալ եմ եւ ձեզնից, որ շահագրգռված եք, հետաքրքիր եք, ելես ստուդիայից եմ շնորհակալություն, ձեզնեն եմ շնորհակալ, որ աչքովս տեսածը ուրախացա, որ արդեն սկսվել է գործերը մաքրում են։ Ագրիչայգետը նախկինում եղել է երեխաների կողմից սիրված մի վայր, որի մաքուր ջրում լողացել եւ խաղացել են։ Փոքրիկները այսօր ուզում են վերադարձնել գետի նախկին տեսքը, սակայն աղբը լցնելուց չեն հրաժարվում։